Վինտիլատորը հանելու համար անվերջ է գտել այս 32 համարի կայքը։ Քանի որ ավտոյի կառակն ավտոմատ է, եթե չստացվի նախ քանդվում է ժամացույցի ուղղությամբ, այսինքն ինքը թարս ռեզբայա, եթե դիմացից նայենք, դեպի աջ թուլանում է, դեպի ձախ ձգվում է։ Այդ մեխանիկական կառոպքի ժամանակ խնդիր չին ուղակի ձեռքի ժվեք քանդվի, ավտոմատի ժամանակ շարժիչը չի կանգնում, հապոտետվում է, որպեսզի կարողանաք քանդել, կլուճը դնելուց հետո արագ կտասնում ենք կլուչին, որպեսզի արագության տակ մոտորը չհասցնի ֆրա գայքին քանդվի։ Ուրից հետո քանդում ենք գայքան։ Արդուկը հանելու համար սկզբից ահանում ենք լապալնի ծելնի էլեկտրական նասուսը, ազատում ենք շլանգները, որպեսի ֆարտուկը հանելուս չխանգարեն, տակից ավելի հեշտ է։ Հանդում ենք օթերը թողելու բոլտը, որպեսի հանենք այս պլաստմասը, որը ռաշիլի ծելնի բաճակը կպցնում է ֆարթուկին, որից հետո կհանենք պլաստմասը ամրակները, որոնք ֆարթուկը կպցնում են ռադիատորին, և անջատում ենք լապալնի ծելնի էլեկտրական վինտիլատորի դաչիկը։
դրված է այս ձև։ Շլանգը դեռ չի մուրա։ Բարձրացնենք վարդուկը, հանենք այս շլանգը, որը միանում է ռաշիկի բաճկին։ Վենտիլատորը հեշտ քանդելու համար անջատենք պատրուպկան, որը միանում է ռադիատորին, որպեսի տեղ ազատվի աշխատանք կատարելու համար։ Վենտիլատորը հանելուց հետո հանենք վարդուկը վենտիլատորի հետ, այն բարձրացրի հետո կհանենք։ Շլանգը դուր հան։ Հոնց է գնել։ Հլը պալանում է գել։ Հաշվում է ռաշիկ ձենի բաճկի մեջի եղած ջուրը։
Իրի մակարդակ ստու գու Ռադիատորը հանելու համար քանդում ենք ռադիատորի ավտո կորպուսին ձգող 2 վոլտերը Եվ ռադիատորի ներքևում միացվող պատրուկ կան Այն ականջավ արդսրետիկ այդ ընձ աշխատի Նայք, կանչ դիտ Հախում ենք նոր ռադիատորը մեր հինը վնասվել էր, ես կողքերից թողում էր Հատվում ենք ականջիկների ռեզինները Պադուշկեքը Մեր մոտ նոր ռադիատոր իրաք հառակուսի է, իսկ տեղը 3 ոտիկ ունի Կտրում ենք այս մյուս հոտը Կուսաշկով թրցնում ենք տերը և տեղադրում ենք մեր ռեզինիկը Համը թրցնում ենք Ավա թե ձիքերն է Համը ես խանդար իշտ Եթե պատրուկ կեքից կզգակ ջուրա թողում Խնդիրը պատրուկ կեքի մեջի սալնիկներն են, որոնք հնանում են և կլոր տեսքից դառնում են տափակ, նստում է պատերը, սկսում արանքներից ջուր թողել, կարակ սալնիկը փոխեք անիմաստ պատրուկ կեքի վրա փող չծախսելու համար, հանում ենք մեջից սկոնուսաձև պլաստմասը, որի տակ էլ գտնվում է մեր սալնիկը Սալնիկը գտնվում աստը, տեղադրում ենք նոր սալնիկը Հարից հետո կոնուսը, պլաստմասը
Որից հետո զամուկը տեղադրելու համար միջացնում ենք զամոկը և սեղմում ենք իր տեղը։ Նոր սալիկ ճարելու դեպքում մյուս տարբերակը կարող ենք փակել պատլի, պատլին փաթաթելուց հետո նոր տեղադրենք մեր պատկերին իր տեղը։ Սորական ջրի պատլի է։ Ակնին շատ փաթաթել պետք չի, մի 3-4 կրուկ զուտ ապահովության համար կարող ենք դնել նաև նոր ռադիատորի վրա։ Ռադիատորը հեշտ տեղադրելու համար սկզբից տեղադրում ենք այս կողմն ենք իջեցնում, հետո այն կողմը մի քիչ ծանկյան տակ, որից հետո տեղադրում ենք այս ականջի իր տեղը և այն ականջի իր տեղը։ Փոքր սամթը բռնելուց հետո հեշտությամբ հելնում և տեղադրվում ենք։ Ռադիատորը տեղադրելուց հետո տեղադրում ենք իր տեղը ներքևի պատրիկեն, որից հետո ձգում ենք ռադիատորը, հանենք ռեզինները հին ռադիատորից ենք հանում, եթե մնացել է պլաստմասի վրա, ավելի լավ։ Ուս կոմ մի ռեզինը ստա, մեկը ստեղ։ Ինձ հետո ձգում ենք 8 համարի կլուչով։ Ռադիատորը տեղադրելուց հետո տեղադրում ենք ֆարթուկը և վենտիլատորը։ Շատից պետք է ֆարթուկը նստի իր տեղը, ահա այդ ականջները մեկը ստեղ, մեկը ներքև, երկու հատը ստեղ, երկու հատը այս կողմը։ Ֆարթուկի ականջները սրանք են։ Այսի հեշտ տեղադրենք, մի քիչ վտանգավոր է, բայց աշխատող տարբերակը, մեկ այստեղ ես բրմա վինտիլատրը, մյուսը ավտոն ստարտեր է տալի, թեթև հակարակ։ Վինտիլատրը հեշտ տեղադրելու համար ուղղակի փոքր ստարտերներ ենք տալի։ Մեկը բռնում է վինտիլատորը, մյուսը ստարտեր է տալիս, որի արդյունքում ավտոմատ վինտիլատորը ձգվում է իր տեղը։ Ասա, բայց
ցանկավորա։ Վենտիլատորը դեռ դիքելուց հետո ինտերնը դնում շլանգը։ Հրաշիվիտելի բաչոկի, որը գալից եմ նայմը ռադիատորի այստեղի ականջում։ Ռադիատորը տեղադրելուց հետո ջուրան դիքում, սպասում ենք այնքան ժամանակ, եթե թերմոստատը բացվի, արդեն դառնա իր աշխատանքային ջերմաստիճանին հասնի, այս պատրաստությունը պիտի տաքանա, որը ցույց է տալու, որ թերմոստատը բացվել է։ Կարանք ուղարկենք այս բոլտիկը օդ թողենք, կարան տատադիր չի այդքան, արևորը տաքանա, թերմոստատը բացվի և ջուրը մի կրող սիրկուլացիա անի, կարտակ կեղերը ուծգան, որից հետո օդերը դրան չտե, կարանք ուլ ձիկենք ես, օդերը խացքը դուրս ուղան, արդը ջուրի մակարտակից էլ տիրեղա, որ օդերը դուրս են այկը, ջուրը չի իշում երկը։ Մնացածները արդեն ընթացքում աշխատանքի ընթացքում ջուրը ոտքը, օդերը կհավաքվեն ստե, այլ է որոշ ժամանակ քշելուց հետո, մի օր երկու օր հետո, ռացիոն արդյունքի ստուգե դրի մակարդակը։ Մակարդակը հետո է մսարը ժամանակ պիտի լինի հավասար, տաք ժամանակ ավսին պիտի դաշանա որը։ Որնում դրի մակարդակի Thank you.